ինչ ես կարծում անակնկալ կստացվի։ Ուստի եմ լիլիթի շատ կուրախ։ Չգիտեմ։ Չգիտեմ, բայց ես ամեն ինչ անում եմ, որ նրա վստահությունը ձեռք բերեմ։ Լիլիթի շատ զգայուն է։ Ես կնդարի անցել, բայց նա շատ մանրամաս է հիշում եմ, որ հետ անցկացրեց ամեն մի օրը։ Մեզ դասկում է։ Ես համոզված եմ, դուք շատ լավ ընկերներ կլինեք։ Կոմֆորտն է, սա նորմալ է։ Չնայած դա։ Վարդան ջան, ինչ որ մեքենա է եկել, գնա տես ով է։ Ինչ է պատահել։ Չգիտեմ, ինչ որ մեկը եկել է։ Դարպասները չէիք փակել։ Չէ, փակել էի։ Բայց ժամինով կլինի։ Նվար տատիկն է եկել, երևի, եկել է ծնունդը շնորհավորի։ Բայց ես իրան չեմ հրավիրել։ Ինքը ո՞նց է եկել։ Դելիլ գիտեր, որ ծնունդդ է, այնց որ դիմավորի։ Մամա ջան, ես այդ կնաչից կպրծնեմ մի օր, թե չէ։ Նստի դեղ այդ մեծ վայ։ Այդ էր պակաս մնում, նվարդին ոտնկայս դիմավորենք։ Լավ էլ են արեք, վերջը վերջո տատիկս է։ Ուրա, պապաս է եկել։ Ո՞նց ես աղջիկս։ Ես ինչ եք անում ստեղ։ Մենք որոշեցինք մի քանի օր շուտ գալ, որ քո հետ միասին նշենք ծնունդդ։ Պաստորեն, իմ համար եք վերադարձել։ Ուհ։ Ոնց շնորհաբար։ Լիլիթ ջան, չենք ուշացել, չէ՞։ Շատ ուրախ եմ, որ եկել եք։ Մենք ճիշտ ասած վաղուց էինք որոշել, որ շուտ գանք քեզ համար անակնկալ մատուցենք։ Պաստորեն, ստացվեց։ Շատ շնորհակալ եմ։ Լավ, եկեք նստենք արդեն, հա, ազնիվ մաքուր ապսեն եք բե, եկեք անցեք։ Պապ, մենք էլի սուրպրիզ ունենք։ Բարև ձեզ։ Մայա, Էլիզաբետն է։ Ուրախ։ Լավ, մնացինք արդեն ուշա։ Հաջողություն ձեզ։ Մենք սպասում ենք։ Չէ, չէ, արդեն ուշա, նվերն է տվել, ենք կարանք հանգիստ դինենք։ Պապ, նարեք, սպասի, մի գնա։ Պապ, խնդրում եմ, ասա, որ ինքը չգնա։ Պապ, խնդրում եմ քեզ։ Նարեք, սպասի։ Նարեք, չէ։ Նարեք, սպասի, խնդրում եմ քեզ։ Չէ, մի գնա։ Նարեք, մի գնա։ Պապ, ասա։ Պապ։ Աղջիկս, դու դեռ երեխա ես։ Պապ, խնդրում եմ։ Նարեք, պապ։ Մամ, արագացու մաքուր ապսեներ տարսենք։ Հա, քնակը տանեմ, բայց աստված տա, որ ամեն ինչ լավ վերջանա։ Լսի, որ իմանա ինք ավետիս է այսօրը վերադառնալու։ Ինչին արեք, իմ պիտի ասենք, չկա։ Հա, բա ինչ, հիմա կտեսնես, թե ինչ ա լինելու։ Մամ, որ ուզում ես իմանաս, շատ է լավ եղավ, որ սենց ստացվեց։ Ես Նարեկի համար չեմ մեռնում, բայց մենակ Նարեկն է կարողանում այդ դիցու հախից գալ։ Լսի, Նոնե ջան, աղջիկ ջան, դու ինչի ես այդպես լարված Լիլիթի նկատմամբ, ես չեմ հասկանում։ Մամ, լավ էլի, դու ոչ մի բան չես հասկանում։ Այ աստված իմ։ Ծնունդդ շնորհավոր։ Մարդ, մի գնա, խնդրում եմ քեզ, մի գնացեք։ Հաջողություն։ Նարեկ, մի գնա։ Պապ, պապ, խնդրում եմ, ասա, պապ։ Նելի, ի միջայլոց Վիկան Լիլիթի ամենամոտ ընկերուհինը, ծանոթացեք։ Բարև ձեզ, տիկին։ Նելի, շատ հաճելի։ Նմանատպես։ Ո՞նց անցավ ձեր ճամփորդությունը։ Շատ լավ, հոյակապ։ Պապ, դու ինձ ասելու բան չունես։ Արի, այսպես անենք։
Երբ որ դու կհանգստանաս, այդ ժամանակ էլ կխոսենք։ Լավ։ Ես քեզ շատ եմ սիրում, պապա։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, աղջիկս։ Մերսի, որ եկել եք։ Լավ, դե մի բան վերցրեք։ Շուտարա վերջացրու գնանք Հայկենիք, հոգնեցի։ Վայ, ես եմ գործանում, դու ես հոգնել համբեր էլի, վայ։ Հա, լավ, լավ, բան չասեցի։ Շուտ վերջացրու գնանք։ Լսիր, մուշեղ, տեսար, Ավետիսը ինչ թանկանոց նվերներ էր բերել Լիլիթի համար, բայց այդ աղջիկը մի հատ ուշադրություն էլ չդարձրեց։ Երեխա էլի, հենա բան չհասկանում։ Լավ, դե սկսեց էլի բամբասանք, ասա այ մուշեղ, ինչ ես մնացեք, գլուխը տար, գնա մի տեղ քնի։ Ուֆ, սաղ կյանքդ քնած ես էլի, գնա։ Լիլիթ, բայց ես ինչ ցենտր նվերներ ես ստացել։ Արսեն, հերիքա, գնա քնի, վաղ գնա ես այդ։ Լավ, կգնամ, բայց մի մոռացի, որ ես իմ սենյակն էլ ա։ Մի երկարացր, ասում եմ գնա, ես հոգնացեմ, ուզում եմ քնեմ։ Լավ, այսօր ծնունդը տա, այսօր քեզ չեմ ուզում ներվայնացնեմ, իսկ քեզ ես սիրում եմ, դրա համար թողեցի, որ այսօր իմ տեղերի մեջ քնաս։ Ես էլ քեզ եմ սիրում, ավազակ։ Հա, լուրջ սիրում ես։ Արսեն, գնա։ Լավ, լավ, գնում եմ, բարի գիշեր, ախպերություն։ Բարի գիշեր։ Դեմքը ախպերը, Լիլ։ Չի՞ տամակ մեկին շատ աջողայնացնում, բայց ես իրան շատ-շատ եմ սիրում։ Լիլ, բայց իրոք շատ լավ նվերներ է ստացել։ Բայց ճաշակ չունի պապա այդ կինը։ Հա, մի անգամից զգացվեց, որ դրանցից ոչ մեկներ պապաս չի ընտրել։ Լիլ, ինչ ես միշտ բողոքում, լավ էլ ճաշակով մարդ է։ Դու ի՞նչ ես անում ստե, հիմա ի՞նչ եղավ, մոռացա՞ք։ Ինչ, համբուր եք ինձ։ Ի, մի քիչ առաջ ինչի համար էր եկել։ Լիկ, լավ էլ է, հող, ուզում եմ քնել։ Ինչ, անհետաքրքիր մարդ ես, բա գիշերը քնելու համար, ա։ Ես գիշերը, հա։ Լավ ես։ Լավ։ Դու Լիլիթից մի նեղացի։ Լիլիթը քո դեմ ոչինչ չունի։ Ես Լիլիթին հասկանում եմ։ Նա քեզ շատ է սիրում ու ուզում է միշտ ուշադրության կենտրոնում լինել։ Անգամ Արսենին է խանդում։ Դու ճիշտ ես։ Նա քո ներկայությամբ իրեն լավ ազգում ու պարտանում է քեզ նա։ Ես էլ էի որովս այդպես պարտանում։ Ես ուրախ եմ, որ դու ճիշտ ես հասկանում։ Նարեկի համար էլ մի անհանգստացիր։ Նարեկը մեր աչքի առաջ է մեծացել։ Ես չեմ կարող Նարեկի համար չանհանգստանալ։ Նարեկի կատակներին մին էի, նրա հոգում շատ մեծ վիշտ կա, վերջի վերջը ծնողները իր աչքի առաջ են մահացել։ Նարեկի հայրը իմ մանկության ընկերն էր, միասին ենք մեծացել, միասին դպրոց գնացել, հետո նա ամուսնացավ, ծնվեց Նարեկը,
Ու եղավ այդ ճարաբաստիկ ավտովթարը։ Մեքենայում երեքով են եղել։ Միայն Նարեկը ողջ մնաց։ Հիշում եմ։ Հիշում եմ, երբ առաջին անգամ նրան բերեցի տուն։ Հանց էր այդ չրված աչքերով նայում բոլորիս։ Ու շատ ուզում էր, որ բոլորիս դուր գա։ Նարեկը ինձ հարազատ որդու պես է։ Ես շատ եմ սիրում նրան։ Այդ դեպքում ինչի թողեցիր, որ գնա։ Չէ, ոչինչ, Նարեկը գնաց, բայց անպայմանը վերադառնա։ Պաստորեն, սա փոքրիկ պատիժ էր նրա համար։ Չէ, պատիժ չէ։ Ավելի շուտ դաս, որպեսի մի հուսական պատասխան տա իր խոսքերի համար։ Ես վաղը կխոսեմ նրա հետ։ Անկի շահագործումը սկսելու համար բոլոր փաստաթղթերը պատրաստ են, մնում է ձեր ստորագրությունը։ Վատ չի։ Իմ գնալուց առաջ ոչի բան արված չէր, իսկ հիմա արդեն շահագործումից ես խոսում, վատ չի։ Դե աշխատեցի գործահարակ կազմակերպել, որ իզուր պարապորտի մեջ չհայտնվենք ինչ-որ փաստաթղթերի պատճառով։ Ապրես Արմեն Գոհեմ, դու ամեն ինչ ճիշտ ես արել, այնպես որ շարունակ է աշխատելը։ Ես Նարեկի հետ խոսեմ։ Լավ, պարզա։ Բարև, բարև, առայժմ։ Կներես ձեզավետ, ես առաջ էրդին ես ուզում ներողություն խնդրեմ կեզ ամից, դու իմ համար հերես աղել ու ես ամեն ինչով կեզ եմ վարտական, չու գիտեմ ուղակի մոտ անտատ, ինչ-որ բան չի ստացվում անտատ, ես ինչ-որ բան էր սխալ եմ անում, որ ճիշտ ասեմ, դու էլ մի քիչ ինձ կոտրեցիր։ Որպեսզի հասկանայիր, թե ինչ ունես ու ինչ կարող ես կորցնել։ Հասկացել եմ, իրոք շատ լավ եմ հասկացել, դու հոր նման շարունակում ես իմ համար։ Կարծեմ ես եմ կեզ կանչել, որ խոսենք։ Կներես։ Ամեն ընտանիքում էլ ամեն ինչ պատահում եմ, և լավը և վատը, պարզապես պետ չի հետ ամեն ինչը բարդացնել ու պատմություն սարքել, ինչ եղավ եղավ։ Կարծում եմ հարկավորը մորանալ ու առաջանցնել, առավել ևս, որ սա միայն մեր վրա չի ազդում։ Լիլիթի ու Արսենի համար շատ ծանր է, որ դու նրանց հետ չես։ Այդ մի օր պետք այս լիներ, ես ամբողջ կյանքում ձեզանից կախված չեմ լինելու։ Մի դարձում ես քեզ հետ համաձայն եմ, ճիշտ ես ասում, բայց միևնույնն է, չեմ կարծում, որ հիմա դրա ժամանակն է։ Ցավոք դու էլ երեխեքի պես չհասկացար, որ մեր տանը նոր մարդ է հայտնվել, ու շատ բաներ առաջվա նման չեն կարող լինել։ Դե դրա համար էլ գնացի, որ չխանգարեմ։ Իսկ ես կասեի հակառակը, հենց դրանով դու ինձ թևաթափ արեցիր։ Լավ, ինչ որ է,
Հիմա ամենակարևորը ես ուզում եմ, որ դու վերադառնաս տուն։ Քո տուն։ Ես հիմա չի ուզեր ատուն գայ։ Ինչի՞։ Գնացել եմ, ուզում եմ մի քիչ ավելի ինքնուրույն դառնամ։ Ես սկսեմ իմ հարցերը լուծել, ինչքանով որ կստացվի։ Չէ, դա ինձ դուր է գալիս։ Ես դրա համար միայն ուրախ եմ։ Ուղղակի կարծում եմ, որ հիմա դրա ժամանակը չի։ Եթե թույլ կտաք, ես շաբաթ կիրակի կգամ տուն, Արսենի հետ կզբաղվեմ, իսկ մնացած օրերին… Լավ։ Դու որոշի ոնց կուզես։ Բայց մի բան իմացի, որ մենք բոլորը սպասում ենք քեզ։ Բարև, աղջիկ ջան։ Բարի, Լույս։ Հիմա Նախաճաշի սեղանը կպատրաստեմ։ Չէ, մի սուրճ եփի։ Գոնե մի բան ուտեիր, հետո սուրճ կխմես։ Չէ, պետք չի, սուրճ եփի։ Գնով, հիմա կեփեմ։ Բարև ձեզ, համեցեք, բարձրացեք, Նելին տանն է։ Տիկին Նելին։ Մա, Նել։ Նան ջան։ Որև Նել ջան։ Ոնց ենք։ Լավ, դու ոնց ես։ Լավ, ինձ փոքրիկը ոնց է։ Փոքրիկը լավ է, մենք լավ ենք։ Բարև մամ։ Բարի գալուստ։ Մաման ասեց, որ գանք ձեր տուն։ Ես էլ քեզ շատ եի կարոտել։ Հուսով եմ։ Չեն կանգարում։ Չէ, ինչ ես ասում, եկեք, գանցեք։ Գանցեք։ Նվարդի շքախումբը ժամանեց։ Նվարդն է եկել։ Իհարկե, բաղջկան չտեսնեք, առատել է։ Բնական է։ Լավ է, որ երեք ծնդից չէր եկել։ Լավ, դու արի սրանք էստեղ հավաքի, ես իջնեմ ներքև, իրանց տեսնեմ անհարմարը։ Ինչ քեզ չեմ ուզում իջնել ընդհանրապես։ Լավ, արի դու նվագի, դեռ կհասցնես իջնել, արի։ Արի դու բարա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վայ, բարև Հասմիկ ջան, ո՞նց ես։ Լավ եմ։ Դու կարծես այստան պապան հրեշտակը դինես։ Միշտ հայտնում ես անսպասելի ու բոլորս անակնկալի բերում։ Ճիշտ եմ ասում, չէ՞, Նելի ջան։ Դու կարելի ասել Հասմիկը ես տանտիկինն է։ Ոչ, ես ես տանտիկինը երբեք չեմ եղել։ Ամեն դեպքում ձեզ բոլորը շատ սիրում են։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ, համեցեք, համեցեք ես ինձ։ Գնա, գնա ներքև բարևի։ Դու բարևել ես, Հերիկա։ Իչի ամոթ, այչի ներքև բարևի։ Ոնց եմ հոգնել այդ ձևականություններից։ Ինչ ա, դու չես գալիս։ Ես արդեն բարևել եմ, Հերիկա։ Հետո թող իրանք իրանց ազատ զգան։ Էլ ինչքան ազատ, մերդան անդամներ են դարը։ Հիչ խոսի, հորդ խաթր գնա բարևի։ Գնա, գնա, սիրունս։
Ամեն ինչ շատ ռոմանտիկ էր։ Երբեք մտքովս չի անցնի, որ Ավետիսը կարող էր իմ հանդեպ այդքան ուշադիր լինել։ Գիտես, նա ամեն ինչ անում էր, որ ես ինձ երջանիկ զգամ։ Փաստորեն տպավորված ես։ Այդ մի քանի օրը ոնց որ իսկական երազ լիներ։ Հուսով եմ այնքան խելք ունեցել ես, որ ամուսնուդ մոտ այդ հրճվանքը ցույց չտաս։ Թե չէ կմտածի, որ չտեսես։ Մամ, եթե դու իմ տեղը լինեիր, դու էլ չէիր կարողանա զսպել հրճվանքդ։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև գեղեցկուի, ո՞նց ես։ Լավ, շնորհակալություն։ Պատկերացնում ես, երբ դուք ստեղ չեիք, մենք չենք հասցնում տխրել։ Մամդ ամեն օր գալիս էր մեզ հյուր։ Տիկին Նվարդը շատ ուշադիր էր մեր նկատմամբ։ Գալիս էր, ստուգում ու համոզվում, որ մենք լավ ենք։ Չէ, Տիկին Նվարդ։ Իհարկե։ Ես ոնց կարող էի ձեզ մենակ թողնել։ Ապրես, մամ։ Ես ու Ավետիսը համոզված էինք, որ դու երեխաներին մենակ չես թողնի։ Դե լավ, ինձ կներեք, ես պետք է գնամ։ Գերի սպասում եմ վերևում։ Մի րոպե, Լիլիթ ջան։ Սա էլ քո ծննդյան նվերը։ Պետք չէր, շնորհակալություն։ Շնորհավոր ծնունդ։ Շնորհակալություն։ Դե բացի տես դուրդ գալիս է։ Իսկապես, Լիլիթ, բաց տեսնենք դուրդ կգա, թե չէ։ Շատ գեղեցիկ։ Իսկապես շատ գեղեցիկ է։ Բարով վայելես։ Շնորհակալություն։ Գեղեցիկ մարդիկ միշտ պետք է գեղեցիկ բաներ կրեն։ Մի անգամ էլ շնորհակալություն, ես գնամ։ Այս աղջիկը իսկական գլխացավանք է, սրա այս սառը հայացքը ինձ դուր չի գալիս։ Լավ, մամ, վերջացրու։ Հանգիստ աղջիկը։ Դու մարմանդ գետից վախեցի։ Դես ես հանգաց հրապուխը մի օր ոնց է ժայթքելու։ Մամ, դու իմ տեղը մի անհանգստացի, լավ։ Ես նրա հետ շատ լավ լեզու եմ գտնում։ Դե եթե դու հավատում ես քո ասացին, ուրեմն կձվացնեմ, որ ես եմ հավատում։ Եթե կարող ես քեզ մի քիչ նեղություն տուր։ Արս քրուտ ինչ այդքան պարապում, ձանձրացա չէ սպասելուց։ Էհե, հլա ուր ես։ Ինձ ուրել ձեր տանը մնացի։ Ոչ մի հետաքրքիր բան չարեցինք։ Քո ուզում ես ասես, իմ հետ հետաքրքիր չէ։ Այ որ մի քիչ էլ մեծ լինեիր, կտժայինք, չէ։ Նաև։ Լավ, կմեծանամ, հուսես բուջուր չեմ մնալու։ Վերջապես մեր գիտունիկը եկա։ Ես որ այսքան պարապեք խելագարվեի։ Լիլ, այս էլի նվերը ստացել։ Լիլի մաման է նվերել, Տիկին Նվարդ։ Տատիկս։ Շատ սիրունը։ Լիլ, իրոք շատ սիրունը։ Արդյոք ասա, որ տատիկ ինձ լավ ճաշակոնի չէ։ Արսեն, գնա բարևի, անհարմարը։ Այս խաղում։ Ասեցի գնա իրան բարևի։ Երբ որ մարդ մի բան չի ուզում, ինչ եք զորում, չեմ հասկանում։ Շատ լավն է ապրել։ Չես պատկերացնում ոնց եմ զզվում։ Ումից, Արսենից։ Չէ, Նելի մամայից։ Ատում եմ այդ կնոջը։ Լավ, Լիլ, կարևոր է, որ ձեր հետ չեն ապրում։ Հետելու վերջ։ Ինչի՞ կանգնեցիր։ Լիլ, ճիշտ ասած ուզում եմ գնալ։ Ինչի՞, ձանձրացար։ Ճիշտը որ ասեմ, հա, որովհետև ոնց որ 100 տարեկան պառավ լինես, անդադ ինչ-որ մի բանից բողոքում ես, Նելին ավելի ուրախ է, քան դու։ Լավ, կներես։ Լիլ, մի քիչ թեթևնա, էլի կյանքին։
Միշտ ես ասում։ Լիլ, բայց ինչ կա դրա մեջ, պապը շատ էլ սիրուն ջահել աղջիկա հետ ամուսնացել։ Ես Նարեկի համար եմ անհանգստանում։ Չէ, ասի, որ Նարեկը քո համար անհանգստանում այն, պոլիպեդին գրկե նստել էր։ Ամեն մեկը իր կյանքով ապրում, դու էլ աշխատի քո կյանքով ապրես։ Լիլ, գաս էս որ գնանք կլուբ, ինչ որ շատ լավ ծրագիր ա լինելու, Վրաստանից դիջեյներ են կանչել։ Հա? Հա, լուր, չես հավատում։ Հավատում եմ, բայց… Լիլ, ինչ բայց, կարողա չթողնեն, հա? Թե չէ մամատ կթողի, հա, որ դու այդ ժամին գնաս պարելու։ Ճիշտն ասած, մեր ծնողները դա չեն գնացել, ու ես տանը մենակ եմ, հաստատ չեն իմանա, թե ուրեմն գնացել։ Չէ, ես առանց պապայիս ասելու չեմ կարա տենից դուրս գամ։ Լիլ, որ ասում եմ անհետաքրքիր կերպարը չես հավատում։ Լավ, եթե շատ ես ուզում, կգնանք, բայց Հասմիկի հետ։ Լուր, դու ուզում ես, որ մորքուրիդ հետ գնանք պարելու։ Ուրիշ ձև չկա, որ այդ ժամին դուրս գանք։ Լիլ, եթե չես ուզում, տենց էլ ասա, ես էի վիզուր չարչարվում եմ։ Ես ուզում եմ, բայց իսկականից չեմ կարա։ Նարեկնա։ Նարեկնա։ Հա, Նարեկ։ Ո՞նց ես, Պուճուր։ Լավ եմ, իսկ դու։ Ինչ ես նեղանում, որ կես Պուճուր եմ ասում։ Արդեն չէ։ Ծանգել եմ ասեմ, որ ուզում եմ պարտքերս հետ տամ։ Ուրեմն տունս վերադառնում։ Վերադառնում եմ։ Հա, երբ։ Պապայի հետ խոսացել եմ շաբաթ կիրակի օրը։ Այսինքն։ Դե որոշեցինք էլ որ տենց անենք։ Բայց դու որտեղ ես մնալու։ Այլ այդ աղջկա տունը։ Չէ, չէ, Մարիայի մոտ չեմ ուզում մնամ, կամ տղեկի մոտ։ Համարձարանի հարակացարանում կմնամ, կամ էլ տուն կվարձեմ։ Ու պապան համաձայնվել է։ Դե դեմ չէր։ Հա, լսում եմ։ Ուղղակի ես ուզում եմ, որ դու շուտ վերադառնայիր։ Որ ամեն ինչ առաջվա նման դներ։ Ոչինչ, գիտե ճատ մի կախի։ Ինչքան ու շուշ իրարտենանք, այնքան ավելի շատ կկարոտես։ Համար ես պայն տենց ապետք։ Դե լավ, համոզեցիր։ Հելու ուր ես։ Ինչեր ինքի երետ անելու, գիտես։ Չկորես։ Կգաս։ Չէ, դուր կորեմ։ Իմացի մինչև տեսնում ենք։ Բակա։ Բակա։ Ինչ էր ասում գալիս, հա? Շաբաթ օրը։ Ուֆ, ինչի շաբաթ։ Լավ կներ այսօր գար։ Այս վերջերս շատ խառն ես, ոնց որ առաջվա Նարեկը չլես։ Կարոտում եք մենք դու չախփրես։ Հետ տարի։ Ես էլ եմ կարոտի։ Կարքի լուրջը, հա, վիճակը։ Որո՞ց ես։ Բարև։ Կարելի է, չէ։ Ես Նարեկ։ Գիտեմ, Նարեկ Սիմոնյանը։ Ինչ անհարմար բան ստացվեց, իսկ ես ձեր անունը չգիտեմ։ Մարիա։ Չես խապում։ Ձեզ կյանքում հաճախ են խապել։ Ինձ։ Չէ, ոնց որ իրար չհասկացանք։ Լավ, ինչ կխմեք։ Մարդ եմ սպասում։ Կներես, բակի այնքան ջերմ ժպտացիր, որ ինձ թվաց տարիներով ինձ սպասել։ Ոնց որ ծառծարվում ա։ Ինչ կխմես։ Օքեյ։ Այ։ Լիլ, ինչ ես սարել, հիմա գնում ենք, թե չէ։ Վիկ, շատ եմ ուզում, բայց չեմ կարող։ Լիլ, ինչ ես ամեն ինչ տենց բարդացնում, արի գիտես ինչ անենք, զանգի պապայիդ, հեռախոսով էդ ամեն ինչ ասա, ու հաստատ չի իմանա, որ խապում ես։ Խնդրում եմ, միստիպի, ես իսկականից չեմ կարա։ Եթե չես ուզում, տենց էլ ասա։ Լավ, արի գնանք մորքուրին ասենք, եթե իրան համոզեցինք, ուրեմն պապան էլ համաձայնվի։ Դե ո՞ւմ սպասում։ Մենք ենք կարելի, չէ՞։ Էս էլի դու։
Կարող եմ ես հետևում ես։ Ինչ ես ձենդ քցել գլուխդ, եկել եմ մորքուրիս բան ասեմ։ Դեսա ու գնա մի անգամից։ Չէ, առաջինեն դուք ասեք։ Քեզ մեր սպանելու եմ, գիտես, չէ՞։ Ինչ ես կարող։ Յա, առանց արյան գետերի խնդրում եմ։ Մի հատ հերթով խոսեք, տեսնեմ որ մեկը ինչ ա ուզում։ Ո՞վ ա սկսում։ Ես։ Սկսի։ Որքոր կարող եմ գնալ Վիկենց տունը մնալ։ Վիկենց տանը։ Հա, կարող եմ։ Չգիտեմ պապատ ինչ կասի։ Շատ եմ խնդրում, համել որ դուք համաձայնվեք իր պապան հաստատ կթողնի։ Հայրդ նման բաներ չի սիրում, Լիլիթ։ Տավել մորքուր, եթե դու իրան ասես, ինքը կհամաձայնվի, խնդրում։ Բայց ինչի, եթե Վիկան այստեղ է, ինչի պիտի Վիկայից տանը մնաք։ Մնացեք մեր տանը։ Ո՞վ ա ձեզ խանգարում։ Հայլի ճիշտ ասում, մնացեք մեր տանը։ Ահա, դու ձենդ կտրի ու գնա հաստեից։ Պարտը դու կերազ ես որ ես խոսում։ Է։ Համեն միշտ ես եմ ձեր տանը մնացել։ Այս անգամ էլ թող Լիլիթը գա, էլի շատ եմ խնդրում։ Ոայ, Լիլիթ, Լիլիթ։ Ուրա, պապաս եկավ։ Ահա, Ավետիսը եկավ։ Հիմա Ավետիսին պապայիդ հարցրու, տես ուզում ա թողնում ա կողմա, որ դու գնաս Վիկայից տանը մնաս։ Իմ հետ գործ չունեք։ Գնա։ Գնացեք, տեսեք ինչ եք ասում։ Լավ, լի լարիչնենք ներքև։ Չէ, սպասի, մտածենք ինչ ենք ասելու, որ չմերժի։ Եկեք մտած։ Բարյուր։ Բարյուր, մուշիխ, ես ինչ է, հյուրեր ունենք։ Հա, հարսին մերն ա եկել։